Համազգայինի Մելանկտոն եւ Հայկ Արսլանյան Ջեմարանին աշակերտությունը, բայց շատ հայդակրով նշեց հայկական ցեղասպանության 96 ամյակը։ Այս արիտով կորձատրվեցավ քարվեստական հայդակիրմը, որն ընթացքին աշակերտներ եւ աշակերտուիներ ներգայացուցին անհատական եւ խմպային երգ, նվակ եւ ասմունք։ Ցուցադրվեցավ նաեւ դեսայրիզմը հայոց մեծ եղերնը խորակրով։ Քարվեստական հայդակրի մասկանմես նաեւ գարչ պիեսմը Կոմիդասի եւ անոր աշակերտներու մասին։ Աշակերտներն նորվան նյութի մասին խոսեցավ Վահրամ Էմյան, որ ներգայացուց Թուրքիո բարած քաղաքականությունը հայկական ցեղասպանության ուրացման եւ ժխտման վերապերյալ է։